Ինչ են անում Նիկոլենք, նորից թշնամանքի հիման վրա ձևավորում են իրանց համար էլեկտորատ։ Ոնց որ 20 տարի, 30 տարի անդադ թշնամանք էին քարոզում իրանց թերթերով, իրանց լրատվամիջոցներով ընդդեմ ազգային ուժերի, այն ժամանակ ազգային ուժերն են իշխանության, պետությունը զարգանում էր, պետությունը ամրանում էր, պետությունը հեղինակություն ուներ, հարգանք ուներ հայ ժողովուրդը, իր թերություններով հանդերձ պետականության, որովհետև ձևավորման տարիներն էին, ամեն ինչն էլ ձևավորման ժամանակ ունի թերություններ։ Եվրոպան էլ միանգամից չի ձևավորվել, հա, այսօրվա ձևավորված Եվրոպան էլ ունի բազմաթիվ թերություններ։ Բայց սրանք այդ թշնամանքը ձևավորեցին, բերեցին, հասցրեցին 18 թվական, այդ թշնամանքի ալիքի վրա պառակտումների եւ սև ու սպիտակի նախկին ներկայի բաժանեցին եւ, այսպես ասած, խռովություն մտցրեցին ժողովրդի մեջ մեկը մյուսի նկատմամբ։ Հիմա էլ հասնելով իրանց 10-12%, այսպես ասած, ռեյտինգին, հասկանում են, որ դրանով ընտրության չեն կարող գնան, փորձում են նորից թշնամանքի միջոցով, նորից հակադրելով հասարակության մեջ ավելացնել, մի փոքր ավելացնել իրանց այսպես կոչված էլեկտորատը, նորից մոլորեցնել այն մարդկանց, հույս տալ, որ էսա տեսեք, տեսեք ինչ ենք անում, տեսեք էսա ոնց է սոցիալական արդարությունը լինում, էսա տեսա ոնց է Հայաստանը անկախ պետություն դառնում, այն Ղարաբաղն էր ձեզ խանգարում, դե լավ մոռացեք ինչ եղել է, էսա թուրքերը կգան ձեզ էժան պամիդոր կբերեն, ասենց։